ենք պատկերացնում ասելով մշակութային կենտրոն, ձև թե բովանդակություն։ Ինչ կասեք այս գյուղական բակի մասին։ Այս հին տունը հողի հատակով, քարե բաց շարվածքով պատերով ու գերանացած կարաստաղով Արարատի մարզի ուրցաձոր գյուղում է։ 2015-ից այս սենյակները ծառայում են որպես արվեստանոցներ գյուղի մի քանի տասնյակ երեխաների համար։ Արորը, որը քանդակագործ, դերասան, նկարիչ և վստահաբար բազմաթիվ այլ հետաքրքրություններ ունեցող Գարիկ Հովանիսյանի մտահղացումն է բաց տարածք է, որտեղ կարող են ստեղծագործել ու նորը սովորել բոլոր ցանկացողները, անհատույց և այնքան, որքան ուզում են։ Ինչից սկսեց այս ամեն ինչը, ես տենց ծնունդիս նվեր էի ստացել, 20,000 դրամանոց մի հատ, ասցի ինչ անեմ ես փողը, ասցի ավելի լավը գործիք առնեմ փորագրության։ Դու քան այդ գործիք առա ու այս տենտակ սկսեցի քանդակ անել, փորագրել, հետո եղավ մի հատ ծրագիր, որը կոչում էր աջակցություն սկսնակ ձեռնարկատերերին կարտեմ, մի խոսքով, այդ ծրագրին մասնակցեցի, գործիքների համար այդ դրամաշնորը շահեցի ու սկսեց աստիճանաբար ընդլայնվել, ու քանի որ մենք ունեինք այս տարածքը շատ վաղուց, պապս սարքել է, աստեղ ապրել են ու արդեն ինքը կենցաղային նպատակներով տենց պահեստ, կեսը տեստ են, չորս սենց բաների համար էր օգտագործվում, որոշեցինք ընկերներով, ընտանիքով անել առավելագույնը, որպեսզի տարածքը դառնա հետաքրքիր նաև ուրիշների համար, ոչ միայն մեր համար։ Իսկ ուրիշները այս դեպքում երեխեքն էին, որոնք իսկապես անկեղծորեն հետաքրքրված էին այս ամեն ինչ։ Քանի գործիք, տանիք գլխավերևում և մի քանի կտոր քար։ Այսպես ստեղծվեց Խաչքար արվեստի դպրոցը, որը Գարիկն անվանել է իր վարպետի Վարազդատ Համբարձումյանի պատվին։ Դրան հաջորդեցին մակրամեի, խեցեգործության, նկարչության արվեստանոցները։ Բացի այդ, երեխաները մարզում են և մասնակցում երաժշտություն ու հաղորդակցում խորագրով զրույցներին, որոնց ընթացքում սովորում են շփվել, ձևակերպել մտքերը, ներկայացնել սեփական աշխատանքները։ Իրանք դասի չեն գալիս, իրանք գալիս են բան, տուն էլի, տուն են, տուն արվեստանոց ենք ասում սրան, որտև հենց տուն արվեստանոց են։ Են հատված է, են 500-ով սարկացը, մոտ 40 թվի աղը, այս հատվածը ավելի ուշ են սարկել, փորձել եմ նաև բան պատմությունը պահել են վիճակը, որը տեսնում եք, այդ կենցաղային մշակույթը, որը եղել է, այսինքն ձևավորվել է ինքնաբերաբար մի միջավայր, որտեղ հենց հիմա ստեղծագործում են, աշխատում են ու ապրում են, կարելի ասել։ Խանդավառության վրա հիմնված նախաձեռնությունները սովորաբար երկար կյանք չեն ունենում, սակայն ոչ այս դեպքում։ Կենտրոնում դասավանդող բոլոր ուսուցիչները ուրցածոր գալիս են Երևանից և նրանց քանակը միայն ավելանում է։ Կինոյի և լուսանկարչության դասերը կլինի, փայտի փորագրում կլինի, Կարապետ Վալյանն ամեն պատվել իր ներկայությամբ, կարող է գա թատրոն տա, չգիտեմ, այսինքն ինքը անթատ բան է, պրոցես է տեղի ունենում։ Ուրցածորը փոքր համայնք չէ, այստեղ 3000-ից ավելի մարդ է ապրում, գյուղն ունի դպրոց, մանկապարտեզ և իհարկե խորհրդային ժամանակներից ժառանգած մշակույթի տուն, որը ի տարբերություն շատ այլ գյուղերի խնամված է և գործում է։ Արորը համագործակցում է նաև մշակույթի տան խմբակների ղեկավարների հետ։ Այստեղ հիմնականում այն ինչը, որ արվում է, մեր մշակույթի տանը տեխնիկական պատճառներով հնարավոր չի անել, կերամիկան, խաչքարը հիմնականում։ Եթե այդ մշակույթի տունը չլիներ, մենք այս արագ զարգացումը չենք ունենա այստեղ, որովհետև այդ երեխեքի կորիզը հիմնական հենց այնտեղ սովորող երեխեքն են, այսինքն իրանք արդեն գիտեն նկարել որոշակի չափով, իրանք ծանոթ են արվեստին, իրանք ծանոթ են գծին, լույսին, ստվերին և այլ և այլն, ու չեմ ուզում ասեմ, սա բարձրագույն դպրոց է, բայց իր մոտեցման իմաստով սա ուրիշ հարթություն է, նա ուրիշ հարթություն։
Արորը սկսվել է որպես արվեստանոց, սակայն այսօր Գարիկն ու ընկերներն արդեն փորձում են կազմակերպել եւ ընդլայնել Արորի աշխատանքը, մշակել նոր մոտեցում, որը կօգնի ապահովել նախաձեռնության երկարակեցությունը։ Այստեղ ամեն բան արվում է նախաձեռնողների ձեռքով, սակայն արդեն երազանք կա նման կենտրոններ բացել Հայաստանի այլ բնակավայրերում, որտեղ երեխաները ունեն հավելյալ զբաղմունք եւ նոր հետաքրքրություններ ու հմտություններ ձևավորելու հնարավորություն։ Չգիտեմ երբեր, սենց մի հատ հարց առաջացավ մեջս, ես ունեմ երկու տարբերակ, կամ հեռանում եմ այն միջավայրից, որ ինձ դուր չի գալիս, կամ առավելագույնը անում եմ այդ միջավայրում ինչ-որ բան անելու համար, որտեվ ես էլ ունեմ երեխեք, սա անձնական այդ շարժարիթներն այսպես ասեմ։ Միջավայրն է փոխելու ամենաառաջին քայլն է նա, որ ոտի տակի աղբը կարելի է հավաքել, օրինակ, կամ չգիտեմ, ինչ-որ մեկը լավ բան անում, մի քիչ պետք է օգնել, օգնի թող անի։ Այս երեխեքին տես, իրանց ինչ, հիմա սա անելու համար մեզ միլիոներ է, ինչի պետք, չէ, միլիոներ պետք չէ։ Էլի հա, ծախսեր արել ենք բնականաբար, բայց այդ են ծախսերը չի, որ դրա համար պետք է Եվրամիությունից ծրագիր ճայել բերել։ Եթե իսկապես մտադրված ես անելու մի հատ գործ, որը դու տիրապետում ես, որը ուզում ես շատ, հաստատ կգտնես այդ միտորսներն ու քո երեխեքին սոված չեն մնա, էլ։